պարոն Մինասյան, որ ասում եք ազգերի ինքնորոշումը միթե ավելի պակաս կարևոր է, քան թե տարածքային ամբողջականությունը, չէ՞։ Անկեղծ եք, որ ազգերի ինքնորոշումը կարևոր էր։ Բա որ ազգերի ինքնորոշումը կարևոր էր։ Բա Ղարաբաղը արդեն ինքնորոշված չէր, որ գնացել էիք բանակցությունների ժամանակ պայմանավորվում էիք, որ պետքա լինի հանրաքվե Ադրբեջանի հետ համաձայնեցված ժամկետներում։ Բա եթե Ղարաբաղը ձեր կարծիքով ինքնորոշված էր, բա էդ ինչ հանրաքվեի մասին էր խոսքը, որը ապագայում պետքա լիներ ձեր բանակցությունների ժամանակ։ Հիմա ո՞վ է ուրացել ինչը։ Գեղամ Մանուկյանն ասում է, դուք ուրացել եք ուրացման քաղաքականությունը եւ խոսում է 88-ի շարժման մասին, խոսում է միացումի մասին եւ այլն։ Բա դրանից ավելի շռնդալից ուրացում կա, ժողովուրդ ջան։ Բա 88 թվականին գնացել եք, գոռացել եք միացում, հետո ուրացել եք միացումը, գնացել եք հռչակել եք անկախություն Ղարաբաղի, հետո ուրացել եք անկախությունը, որովհետեւ այդպես էլ չեք ճանաչել այդ անկախությունը որպես անկախ պետություն։ Բա ուրացման քաղաքականության ավելի շռնդալից օրինակ կա թե չկա, պարոն Մինասյան։